Կարոտում եմ շատ մամայիս, ինչքան էլ որ դժվար ա եղել իմ մանկությունը, եւ անկախ այդ դժվարությունների ես հենց այդ մանկությունն եմ կարոտում, որովհետեւ մանկության տարիներին իմ կողքին են մարդիկ էին, ովքեր հիմա ինձ շատ պետք են։ Ու վստահ եմ, որ ինձ հետ համաձայն կլինեք, որ մարդը, երբ որ իր կյանքը դժվար անցնում է ու գալիս է մի տեղ, որ արդեն ուզում է ցույց տա, որ ես ստեղ եմ, հասել եմ, այդ դրոշակը արդեն ինձ մոտ է, բայց այդ մարդիկ չկան, որ դու իրանց ցույց տաս։ Ում համար որ ամբողջ կյանքդ չարչարվել ես, որ հասնես այդ օրվան։ Բայց էլի եմ ասում, այդ հավատքը եթե մարդը իր սրտում ունի, ես վստահ եմ, որ իմ մաման ամեն ինչ տեսնում է ու ինքը բնականաբար ամեն վայրկյան իմ կողքն է ու հպարտանում է նրանով, ինչ որ ես ունեմ։ Դրա համար իմ խիղճը հանգիստ է։ Ու ես այդ կարոտ բառի մեջ մի հոգի կա, որ տեսնում եմ, այդ իմ մաման է։ Գիշեր այն անցած իմ երազներ, արթնացնում են իմ մեջ անցած հուշեր, հուշերի սիրո կարոտի մեջ տեսնում եմ միշտ հայացքդ ու քեզ, չեմ կարող։